Այստեղ երկու հայտարարություններում էլ կա ռեալ մտահոգություն սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի, դա մեկ, երկրորդ, մտահոգությունների, որ հասեատերը հիմնականում իշխանությունն է, եւ ինչքան էլ իշխանությունը փորձի ասի, որ ձևակերպումները իրեն ուղված չեն, գիտեք, սա ինձ հիշեցնում է այն հայտնի մուլտֆիլմը «Ասմանի բուդիմ գավարից կտո», «Խաթա էտը բիլ սլանյոնակ», եւ հատկապես ես կարծում եմ նաեւ Բուքիքյոն շատ ավելի կոնկրետ էր հայտարարության մեջ, որովհետև երևի թե նաև իրենք տեղեկատվություն ունեին, որ համազեկուցողների հայտարարությունը որոշակի մեկնաբանելի է եղել եւ շատ հիշեցնում էր Մինսկի խմբի համանախագաների, հա, այսպես լղոզած անհասցե հայտարարությունները, ինչևէ պիտի մենք հասկանանք, որ այս կառույցների հայտարարությունները չեն արվում ինչ-որ մեկին պատժելու կամ ինչ-որ մեկին խրախուսելու համար, սրանք աշխատանքային հայտարարություններ են, և այս հայտարարություններից պիտի արվեն հետևություն։ Հիմա կարվեն այդ հետևությունները, թե չեն արվի այդ հետևությունները, դա արդեն, ինչ ասեմ, հայաստանյան ներքաղաքական դաշտի խաղացողների խնդիրն է։ Գիտեք, պարտավոր չէ, պարտավոր չէ, բայց ես նորից պիտի հղում անեմ իմ դեժավյուի զգացողությանը, երբ որ հայտարարությունները լինում են այնպիսին, որ ողջունվում էր նաև նախկին, նաև ներկա, հիմա ասենք որևէ տնտեսական ինդեքս չափող միջազգային կառույց, եթե որևէ հայտարարություն է անում, որ Հայաստանում տնտեսական ցուցիչը լավ է, բա ո՞նց է իշխանությունը, ասենք, միանգամից ճպ-ճպ-ճպ-ճպ Facebook-յան բոլոր էջերում գնում, ա՝ միա տեսեք, այս սենց ողջունել են եւ այլն եւ այլն, իրավական իմպերատիվ պահանջ, որ ահա այս հայտարարությունները, հա, պետք է անպայման իմպերատիվորեն հաշվի առնվեն, իհարկե չկա, բայց գիտեք, կա ընդհանուր խաղի կանոն, քաղաքական խաղի կանոն, եթե մենք անդամակցել ենք Եվրոպայի խորհրդին եւ պարտավորություն ենք ստանձնել եւ ստորագրել ենք փաստաթղթերի տակ, որ Վենետիկի հանձնաժողովի հանձնարարականները, ռեկոմենդացիաները, մենք անպայմանորեն պիտի հաշվի առնենք եւ դրանց վրա պիտի չթքենք, մենք ունենք երկու ընտրություն, թքել թե չթքել, որն է հոգեպես առավել ազնիվ, այստեղ արդեն յուրաքանչյուր իշխանություն և բնականաբար նաև ընդդիմություն պիտի անի իր հետևությունը։ Գիտես, որևէ կարող ենք ասել, որ սթափեցնող էր սա իշխանության համար, քանի որ միջև այդ այլ հայտարարություններ էին արվում բարեփոխումների մասին էր խոսքում, հիմա երկկողմանի կոչ են անում, որպեսզի փոխադարձ հարգանք դրսևորվի վարչապետի աշխատակազմի և սահմանադրական դատարանի դատաիրավական ներքին։ Ես չգիտեմ այդ հայտարարությունները կստափեցնեն ինչ-որ մեկին թե ոչ, իրենք հայտնել են իրենց մտահոգությունը, ասեմ նաև, որ մենք Ստրասբուրգում հանդիպել ենք Հայաստանի հարցով համազեկուցողներին, հայկական պատվիրակությունը հանդիպել է, և իրենք բավականին լուրջ այլ մտահոգություն եւս ունեին, և ասեմ ձեզ, և ես գրեթե վստահ եմ, որ Հայաստանի հարցով զեկույցում բանաձևում այդ մտահոգությունը լինելու է, իրենց մեծապես մտահոգում էր ատելության խոսքի այս գերդոզան, չնայած հիշում մեկ իմ որոշ գործընկերներ հակադարձելով ինձ ասացին, որ չկա Հայաստանում ատելության խոսք, բոլորը բոլորին սիրում են, գրկում են փողոցներում, համբուրում են, մի հատ Էլդորադո նկարագրվեց, ամեն դեպքում ատելության խոսք մենք բոլորս էլ հասկանում ենք կա, և այստեղ խնդիրը շատ պարզ է, կամ մենք անում ենք բոլորս միասին հետևություն, կամ մենք ասում ենք, որ ով ես դու Եվրոպայի խորհուրդ, որ միջամտես Հայաստանի ներքին գործերին, և դրանով, ինչպես ասում են, ամբողջ պատմությունը ավարտվում է, ես որպես քաղաքացի, որպես պատգամավոր, որպես միջազգային կառույցներում աշխատող պատգամավոր, կողմեմ, որ ոչ թե մենք վերցնենք, այսպես բսկտենք միջազգային կառույցների հայտարարությունը, ամեն մի կողմը իր համար շահեկան մի նախադասություն վերցնի եւ ասի, սա է ասել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի համազեկուցողները կամ Վենետիկի հանձնաժողովի նախագահը, այլ ընդհանրապես հանգիստ կարդանք այս աշխատանքային փաստաթղթերը, այս մտահոգությունները, եւ անենք հետեւությունից, իրանք պետք է ասեին, հա, որ մենք հասկանայինք, որ այսօր սահմանադրական դատարանի շուրջ օղակը սեղմվում է, որ կա ռեալ, իրապես ակնհայտ քաղաքական ուղղորդվածություն, և նաև իրենք չեն էլ թաքցնում, իմ քայլի իմ գործընկերներ ասում են, այո, այլևս սա քաղաքական խնդիր է, և այլևս ցանկացած գործիք այս թնջուկը հանգուցալուծելու մեզ համար ընդունելի է, այսինքն պետք չէր այս հայտարարությունները հասկանալու համար, որ կա խնդիր, կա պրոբլեմ, և այդ խնդիրը պիտի լուծվի, մենք որպես Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ ասում ենք, որ խնդիրը չի պիտի լուծվի քաղաքական գործիքներով, խնդիրը չի պիտի լուծվի քաղաքական պրեսինգով, խնդիրը պիտի լուծվի իրավական հարթության մեջ և իրավական ճանապարհով։